Աղջիկներ ջան, բարի օր։ Աչքերիս սկսել եմ այս միջոցն եմ սկսել աչքերիս։ Ճիշտ ասած իրան օգտագործում եմ միայն գիշերային խնամքի ժամանակ, բայց քանի որ միշտ հարմար չի լինում, հոգնած եմ լինում նկարել, որոշեցի այսօր առավոտյան, հա, սկսել ու ձեզ ցույց տալ։ Ուզում էի ձեզ հետադարձ կապ տալ այս կրեմի մասին, հիշում եք այս կրեմը, ուրեմն ես հատուկ մտա նայեցի վիդեոներով, ես իրան գնել եմ փետրվարի սկզբին։ Հիմա նայեք, հիմա ապրիլի համարյա թե վերջն է ու ինքը դեռ չի ավարտվել։ Այս նրանց համար, ովքեր որ մտածում են, որ թանկ կրեմը թանկ է, հա, ինչպես ասում են, թանկից էժանը չկա այս դեպքում ու բավականաչափ մեջը կա, բայց հաստատ երևի լավ չասեմ, կավարտվի կասեմ ինչքան օգտագործեցի։ Այսպես էլ իր մյուս միջոցները չվերցրեցի, մնաց մենակ սա, որից շատ գոհ եմ, անկեղծ ասած, այս ընթացքում ես ինքս զգում եմ դեմքիս վրա փոփոխությունը, իհարկե կարծում եմ, որ նաև իր շնորհքն է, որովհետև այս ընթացքում նաև երկաթդեֆիցիտային անեմիայի դեմ եմ բուժվում, բուժվել ասելը վիտամիններ եմ խմում, երկաթ եմ խմում, որը բավականին էներգիա եւ ուժ է տվել եւ դեմքս մի քիչ ավելի ինչպես ասեմ, դեմքս ավելի ուրախ ու ավելի թարմ տեսք ունի, պլյուս սա ամեն ինչ անվար իդեալական է։ Այս պահին դեմքից ոչինչ չկա, ուզում եմ միասին քսենք ու նաև ասեմ, որ բացի որ ես իրան օգտագործում եմ արդեն ինքներդ հաշվեք փետրվար, մարտ, ապրիլ 2 ամսից ավել, այնպես չի որ քիչ եմ քսում, դա էլ ասեմ իմանաք, հիմա կքսեմ ինքներդ կտեսնեք, ես միշտ քսելուց եւ այսօր եւս դեկոլտեի հատվածը երբեք բաց չեմ թողնում, միշտ առատորեն քսում եմ, ինքն էլ բավականաչափ ի տարբերություն մյուս կրեմների յուղոտ է, յուղոտ լավ իմաստով, այսինքն բավականին խիտ կառուցվածք ունի, շատ լավ սնուցում է, մի խոսքով նկարագրությունը կթողնեմ, ես մեկ անգամ կարդացեք, թե ինչ լավ միջոցներ ունի, արդյունքը միանշանակ տեսնում եմ, իհարկե շրջանում հիմա երկաթեր եմ խմում, եւ արդյունքը միանշանակ է, միշտ ինձ տեսնողներս վերջին շրջանում ասում են թշիկները կլորացել են, բայց իրականում չեն կլորացել, իրականում իրանք ավելի, ինչպես ասեմ, որ ճիշտ լինի, ավելի թարմ տեսք են ստացել, մինչ այդ մի քիչ այսպես տխուր տեսք ունեի, քանի որ իրենց համար ովքեր որ չգիտեն, հեմոգլոբինս իջել էր 77-ի դեպ արդեն ժամանակն է տալու անալիզները եւ հասկանալու ինչքանով է բարձրացել, իդեպ դրա մասին նախատեսում եմ խոսել, քանի որ այդ ընթացքում մի քանի հոգու հետ առանձին այդպես զրույցներում, ծանոթ աղջիկների հետ զրույցներում փոքրիկ կոնսուլտացիաներ արեցի ու հասկացա, որ նման խնդիր առհասարակ կարող է ունենալ յուրաքանչյուր երկրորդ կին ու պետք է դրա մասին խոսել։ Երևի թե ձեզ հետ կկիսեմ ու ավելի մանրամասն կպատմեմ, թե ինչից ամեն ինչ սկսվեց, անկեղծ ասած ես էլ չգիտեմ ինչից սկսվեց, բայց սկսվեց ու հիմա փառք Աստծո վստահ եմ, որ շատ չի բարձրացել, քանի որ մեծ դոզաներով երկար չեմ խմում, բայց անգամ այդ 1-2 ավելի շուտ վաղը չեմ իսօր ավելի հստակ ասեմ ինչքան է բարձրացել, բայց պետք է որ մոտավոր հաշվարկով մոտ 10 միավոր բարձրացած լինի, այսինքն 77 է, պետք է որ 87 լինի ու անգամ այդ վիճակում, երբ որ հեմոգլոբինը էլի ցածր է, քանի որ նորմալ կանանց համար 120-ից 150 է, ես ինձ ուղղակի չգիտեմ, համեմատած 77-ը ուղղակի հրաշալի եմ զգում, նույնիսկ վախենում եմ մտածել, թե ինչ կլինի, երբ որ ինքը հասնի 120-ի։ Մի խոսքով երեխեք ջան, հոգ տարեք ձեր մասին եւ հիշեք, որ լավ մաշկը մենակ լավ կրեմը չի։ Պետք է ներսից էլ ձեզ ուշադրություն դարձնեք եւ հոգեպես եւ ֆիզիկապես լինեք առողջ, եթե ունեք խնդիրներ անպայման դրանց ուշադրություն դարձնեք, վերացնեք դրանց եւ դառնաք ել ավելի գեղեցիկ, քանի որ մենք կանայքը ստեղծված ենք նաեւ փայլելու համար։ Ահա, քսեցի, տեսնում եք ինչքան լավ հավես նստեց, իր այդ ես ոչ մի բան ավել չեմ քսում, ոչ մի շիճուկ, ոչ մի բան, բայց իդեպ առել եմ նաեւ անուն ինչ էր, արևապաշտպան, երևի թե իրենք քսեմ, քանի որ երեկոյան ժամերին քսում եմ մեր ռետինոլը, լավ հեռացիչ չեմ տա, այնքան վիդեոյի մեջ ցույց է տալիս, չէր երևում, բայց քանի որ մա լույսը նայեք այս վեներայի օղակների համար եմ փորձում օգտագործել, ուզում կօգնի։ Ահա, այսքան երեխեք ջան, տեսեք անգամ ձեռքերս հերիքեց,
տեսեք ոնց եմ փայլում անգամ ձեռքերս։ Հիմա այսպես մի 5-10 րոպե կսպասեմ եւ արդեն կգցեմ իմ հիմնական կրեմը, քանի որ հեսա դուրս եմ գալու։ Այսքանը սիրուններս գնամ մազերս էլ չոյացնեմ, սիրուն անամ ու գնամ այսօր աղջիկաս ցուցահանդեսն է։ Չոյացնեմ մազերս, թե այսպես թողնեմ։ Всё։ Լավ եղեք, բոլորիդ մաղթում եմ լավ օր։